անգլերեն 5-րդ դասարան, դաս 16 B. Study the words. Սովորում ենք բառերը. Village, գյուղ, floor, ալյուր, sugar, շաքարավազ, to bake, թխել, պատրաստել, to be ready, պատրաստ լինել, an oven, գազօջախ, to smell, հասունանալ, a wolf, գայլ, to catch, բռնել. The biscuit boy, գնդլիկ բոքոնիկը. Many years ago, there lived an old man and an old woman in a village. Շատ տարիներ առաջ մի գյուղում ապրում էին մի ծերկին և տղամարդ. One morning, the old woman said, "We have flour, sugar, milk, and butter at home." Մի օր ծերկինն ասաց, «Մենք ունենք ալյուր, շաքարավազ, կաթ և կարագ տանը»։ I'll bake a cake for my old man. Ես կթխեմ մի կարկանդակ կամ մի տորտ իմ ամուսնու համար։ So the old woman took some flour, sugar, milk and butter and made a cake which was like a little boy. Այսպիսով ծերկինը վերցրեց մի փոքր ալյուր, շաքարավազ, կաթ եւ կարագ եւ պատրաստեց մի տորտ, որը նմանվեց մի փոքրիկ տղայի։ She put it in the oven in the kitchen. Նա դրեց այն գազօջախի մեջ խոհանոցում։ Sometime later biscuit boy was ready. Որոշ ժամանակ անց գնդլիկ բոքոնիկը պատրաստ էր։ She took the biscuit boy out of the oven, put it on a plate on the table and called the old man. Նա վերցրեց տորթը գնդլիկ բոքոնիկին կամ հանեց վառարանից, դրեց ափսեի մեջ եւ դրեց սեղանին, ապա կանչեց իր ամուսնուն։ He came, looked at the biscuit boy and said, "I'm very hungry. I shall eat the biscuit boy now." Նա եկավ, նայեց գնդլիկ բոքոնիկին եւ ասաց. «Ես շատ քաղցած եմ, ես հիմա կուտեմ նրան»։ When the biscuit boy heard the old man's word, he jumped off the plate and ran away. Երբ տղան գնդլիկ բոքոնիկը լսեց ծեր մարդու բառերը, ցատկեց ափսեի միջից եւ փախավ։ The old man and the old woman called, "Stop! Biscuit boy, stop!" Ձեր մարդն ու կինը կանչեցին, «Կանգնիր, գնդլիկ բոքոնիկ, կանգնիր»։ They ran after him, but could not catch him. Նրանք վազեցին նրա ետևից, բայց չկարողացան բռնել նրան։ The biscuit boy ran and shouted, "I'm not a boy, I'm a biscuit boy." Գնդլիկ բոքոնիկը վազեց եւ շշնջաց. «Ես տղա չեմ, ես գնդլիկ բոքոնիկն եմ»։ Soon the biscuit boy met a big grey wolf. Շուտով գնդլիկ բոքոնիկը տեսավ մի մեծ մոխրագույն գայլի։ The biscuit boy did not stop. Կանգ չառավ։ He ran and sang, "I'm not a boy, I'm not a toy, I'm a biscuit boy. You cannot catch me." Ես տղա չեմ, ես խաղալիք չեմ, ես գնդլիկ բոքոնիկն եմ, դուք չեք կարող ինձ բռնել։ I ran away from an old man, I ran away from an old woman, and I can run away from you. Ես փախել եմ պապիկից, ես փախել եմ տատիկից, ես կարող եմ փախչել ձեզանից։ The big grey wolf ran after the biscuit boy, but it could not catch him. Մոխրագույն գայլը վազեց գնդլիկ բոքոնիկի ետևից, բայց չկարողացավ բռնել նրան։ Check up, ստուգեք։ Վարժություն 1. Answer the questions. Պատասխանեք հարցերին. What did the old woman say one morning? Ինչ ասաց մի օր ծերկինը? Պատասխանը կգտնեք դասից, ես դրանք չեմ ասի։ What did she use to make a cake? Ինչ օգտագործեց նա խմորեղեն պատրաստելու համար? What did the old man say when he smelled the cake? Ինչ ասաց ծեր մարդը, երբ տեսավ տորթը? What did the biscuit boy do? Ինչ արեց գնդլիկ բոքոնիկը? What did the biscuit boy shout? Ինչ շշնջաց կամ ինչ երկեց biscuit boy-ը գնդլիկ բոքոնիկը? What did the biscuit boy say to the wolf? Ինչ ասաց գայլին գնդլիկ բոքոնիկը? What did the wolf do? Ինչ արեց գայլը? Վարժություն 2. Complete the sentences. Լրացրեք նախադասությունները. An old man and an old woman lived in a village many years ago. Մի ծեր տղամարդ եւ կին ապրում էին մի գյուղում շատ տարիներ առաջ։ One morning the old woman said, "We have flour, sugar,
milk and butter at home. Մենք ունենք մի առավոտ ձերքինն ասաց, մենք ունենք ալյուր, շաքարավազ, կաթ, կարակ տանը. The old woman said, I shall make a cake for my old man. Մի օր ձերքինն ասաց, ես կպատրաստեմ տորտ իմ ամուսնու համար. She made a cake and put it in the oven in the kitchen. Նա պատրաստեց խմորեղենը, դրեց ջեռոցի մեջ խոհանոցում. The old man smelled the biscuit boy and said, I shall eat the biscuit boy. Ձեր մարդը տեսավ գնդլիկ բոլկոնիկին և ասաց, ես նրան կուտեմ. They ran after the biscuit boy, but could not catch him. Նրանք վազեցին գնդլիկ բոկոնիկի հետևից, բայց չկարողացան բռնել նրան. The biscuit boy sang. Գնդլիկ բոկոնիկը երգեց. Երգի բառեր կարտագրեք դասից. Վարժություն 3. Write the missing letters. Գրեք բաց թողնված տառերը. Bake. A. Catch. T. Oven. V. Away. W. Village. I. Shell. Age. Jump. U. Biscuit. U. Flower. U. Վարժություն 4. Write sentences using the words below. Don't forget to begin your sentences with capital letters. Գրեք նախադասություններ ներքևում տրված բառերը օգտագործելով, մի մոռացեք նախադասությունները սկսել մեծատառով. Old woman took some flour, sugar, butter, and milk and make a cake. Երկրորդը. I shall bake a cake for my old man. Երրորդը. She took out of the oven the biscuit boy. Եվ չորրորդը. I shall eat this biscuit boy. Ես կուտեմ այս գնդլիկ բոկոնիկին. Վարժություն 5. Choose the correct word. Ընտրեք ճիշտ բառը. Many years ago, there lived an old man and an old woman in a village. I shall bake a cake for my old man. She took the biscuit boy out of the oven. The old man smelt the biscuit boy and said, I'm hungry and I shall eat it now. Վարժություն 6. Find all the sentences with prepositions in the text. Copy them and underline the prepositions. Գտեք տեքստում բերված այն նախադասությունները, որոնցում կան նախտիրներ, արտագրեք դրանք և ընդգծեք նախտիրները. Վարժություն 7. Find all the verbs in the sample past in the text. Change them to the sample future. Գտեք տեքստում դրված բոլոր բայերը պարզ անցյալով և դրանք դարձրեք պարզ ապառնի. Նորից ետենք գնում 99 էջը. Lived. They lived. Կլինի. They will live. Woman said. Կլինի. Woman will say. We have. Կլինի. We will have. We shall have. I'll bake. Արդեն իսկ ապառնիով է գրված. The old woman took. Կլինի. The old woman will take. She put, she will put, she took, կլինի, she will take, she called, կլինի, she will call, he looked, կլինի, he will look, he said, կլինի, he will say, I shall eat, արդեն իսկ ապառնի ժամանակով եմ, the biscuit boy heard, կլինի, the biscuit boy will hear. He jumped, կլինի, he will jump. They run, կլինի, they will run. I am, կլինի, I will be. The boy met, կլինի, the boy will meet. He will catch. Վարժություն 8. Find all the nouns in the text. Make them plural. Տեքստից գտեք բոլոր գոյականները և դրանք դարձրեք հոգնակի. Դարձյալ գնում ենք 99 edge. Years. Տարիներ, արդեն իսկ հոգնակիով է տրված, men, կդառնա men, կփոխվի միայն n ի տարի, woman-ը նույնպես, միայն վերջին a-ը կփոխենք i-ի, morning, mornings, քանի որ flour, sugar, milk և butter բառերը հաշվելի գոյականներ չեն, հետևաբար s չեն ստանում, cake, cakes, oven, ovens,
plate, plates. Biscuit boy, biscuit boys. Wolf, wolves. Վարժություն 9. Make as many words as you can using only the letters in the word strange. Կազմեք այնքան շատ բառեր, որքան կարող եք, օգտագործելով միայն strange բառի տառերը։ Օրինակ, great, range, sat։ Մյուս բառերը կփորձեք ինքնուրույն գտնել, կարող եք օգտվել բառարանից։ Just rhyme, բանաստեղծություն։ Girls and boys come out to play. The moon that shine as bright a day. Leave your supper and leave your sleep and come with your playful fellows into the street. Come with a whoop, come with a call, come with a good will or not at all. Up the ladder and down the wall, a half penny roll will serve us all. You'll find milk and I'll find flour and we'll have a pudding in half an hour. Աղջիկներ եւ տղաներ, եկեք խաղալու։ Լուսինը դրսում փայլում է ինչպես պայծառ օրը։ Թողեք ձեր ճաշը, թողեք ձեր քունը եւ եկեք մեզ հետ խաղալու փողոցում։ Եկեք խմբերով, եկեք կանչերով, եկեք լավ տեսքով, փողոցով դեպի վեր ու վար, բոլորով պատտվենք։ Մենք կգտնենք կաթ եւ ալյուր եւ կպատրաստենք կես ժամից մի կարկանդակ։